Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրիդ իր մեկ թոք շոուին։ Արդեն 1 տարի է, ինչ 37-ամյա Աղվան Սարգսյանը հնարավորություն չունի տեսնելու իր 3 անչափահաս որդիներին։ 2015 թվականի հուլիսին նրա կինը, Նարինե Թաթոյանը, առանց ամուսնու գիտության իրենց 3 երեխաների հետ միասին հեռանում է, ավելի ճիշտ բարից բունի մաստով փախչում է Շիրակի մարզի Լանջիկ գյուղում գտնվող իրենց տանից և բնակվում սեփական ծնողների հետ Ռուսաստանի Դաշնության Անապա քաղաքում։ Որոնք են Աղվանի կնոջ անսպասելի արարքի բուն պատճառները, ինչ սպառնալիքներ են հնչեցնում միմյանց հասցեին նախկին ամուսինները և ինչպիսի բացահայտումներ կանի այսօր Աղվանը, կիմանաք Երկրիդ իր մեկ թոք շոուի տաղավարում։ Նամուսով կինը սկիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր առաջին հյուրը, Աղվան Սարգսյանն է։ Բարի երեկ, Աղվան, համեցեք։ Ինչպես սկսվեց ես ամենին։ Ես պատմությունը մի 3-4 տարվա պատմությունը այսօր բացահայտվել է, մի քանի օր առաջ։ Նարինե Թաթոյանի հետ համատեղ ապրելով ուրիշի բնակարանում, որը տվել են ոչ թե առանց վարձով, առանց վարձի եմ ապրում։ Անաստապահությունով զբաղվել եմ, գումարը ստեղծելով 3 անչափահաս երեխեքի համար, միշտ խապել է, վերցրել է գումարը, թե գնամ աբարիկ փակեմ, Էսյան, Էնյան, ուշացել է, տուն գալուց ասել եմ Նարինեն, չէ, հեռախոսը անասանելի, ասում է Զայրատկեն նստել է, միացրել եմ հեռախոսը, Զայրատկեն տեղն է եղել, ասում եմ խի ես խապում, խի ես ուշանում, ասում է ինձ անառակի տեղ չտնես։ Բայց ինչի մի անգամից անառակ։ Չգիտեմ։ Կասկածներ ունեիք, որ անառակ։ Սապշենիներ եմ բռնել, սապշենիներ եմ բռնել, զանգել եմ։ Ինչ էր գրված այդ հաղորդագրությունների մեջ։ Սերս, եթե պետք է գաս, մյուս գալուց անպայման կզանգահարես, որ հանդիպենք մեր հանդիպման վայրում։ Այդ ինքն էր գրել, թե իրեն էին գրել։ Նարինեին են գրել, կնոջս են գրել։ Ո՞վ էր Սեր Խոստովանում ձեր կնոջը։ Արտիկ քաղաքից եղել, այդ տղեն, իր ասածով Արտիկ քաղաքից եղել, նստած հելած տղա եղել, ինչ որ ես չգիտեմ, ինքը պարզ ասում էր։ Ոնց, այսինքն ասում էր, ես սիրեկան ունեմ, ինքը Արտիկից է։ Անձամ չի ասես սիրեկան ունեմ, մի գուցե շփոթվել են, զգուշ մնա։ Գլոխդ ուտել կդամ, գվերացնեմ, մինչև ես վերջերսել ինքը պնդում էր, որ ինքը այդ քայլի չի գնացել, տվել է ոստիկանություն, ծեծել է, դաժե ծեծել է, վախեցել եմ, գնացել եմ, գոմն եմ քնել, գոմը, տվել է ոստիկանություն, պատիվ է պահանջել, որ ես իրան անառակ եմ ասել, որ ինքը մաքուր է եղել։ Լավ, եկեք մի բան հասկանք, կինը ձեզ ո՞նց էր ծեծում։ Ծեծել է։ Չէիք ընդդիմանում, չէիք… Ոնց որ մարդը անասունիք ծեծել, այդ կարգի եմ եղել։ Եթե դուք անասունի հետ եք մարդուն համեմատում, անասունը գոնե փախչում է, երբ որ խփում ես։ Ես էլ եմ փախել, ես էլ եմ փախել։ Ներողություն, ծեծել ինչ կմանրամասին, քան ինչպես թե ծեծել է, չեք կարողացել կարգի հրավիրել ձեր կնոջը։ Կոֆեի բաժակով խփել է, ճակատից ճարտել է։ Ես շատ եմ լսել այս տաղավարում։ Ես ես տաղավարում շատ եմ լսել, որ տղամարդիկ են կանանց։ Այդ դեպքում ինչի դուք չեք ոստիկանություն դիմել, հակառակը։ Դե մենք սել ենք ընտանեկան հարցերը, շատ սիրով ենք եղել մենք։ Մինչև երբ է սիրով եղել, Աղվան։ Աղվան, որ կան ժամը։ Ինչ եղավ 2014-ին, որ սերը հոդս ցնդեց։ Պաճառը դերախոսի զանգերն էր, սապշենի։ Մի զանգ, նա ընդ ամենը փոխել ամենի։ Չէ, ես դաժե զանգել եմ այդտեղ հետ խոսացել եմ, ասել եմ ով ես, ինչ իրավունքով դու իմ ընտանական հարցերի մեջ խարվես, մի գուցե քեզի սխալ բաները նսե, տեսնեմ քո հետ, ես նստեմ խոսամ։ Լավ, Նարինը վերցրեց սապշենները, ճնջեց, ասաց դե գնա գլուխդ կեր։ Ձեզ այդ տղան ինչ պատասխանեց։ Ասեց, ընկեր ջան, գկաս Լեննագան Կիրովի վրա, ասեց ես կասեմ որը որից հետո է։ Գնացիք։ Չեմ գնացել, ասեց բերես սապշենին ցույց տաս։ Հելա դուրս տարա այդ Նարինեին, ասի լպեր մի ադել կարտամ, տենամ ես ինչ էր, ասեց չկա սապշեն, երեխեքը ճնջել են։ Այսինքն ապացուց չունեիք, չգնացիք։ Չգնացի, չկարողացա։ Որտեվ այդ տղան ստաս դուրս եկած էր, դուք ոչինչով չէիք կարող ապացուցել։ Չեմ գնացել, վախեցել եմ, ճիշտ ասած, բայց ծեծել եմ, ես իրան… Աղվան, դուք մենակ ծեծվում էիք, թե դուք էլ եք ծեծել։ Ես էլ եմ ծեծել, դրանից հետո տվեց ինձ ոստիկանություն, թե իմ պատվետ է խաղում։ Դավ ամեն ինչ հանդարտվեց, որ դուք որոշեցիք, որ կարելի է գնալ արտագնա աշխատանքի, ինչի եք այդ որոշումը կայացրել։
Դե աշխատանք ունեիք այստեղ, ճիշտ է։ Հա, Հայաստանն էլ, Ռուսաստանն էլ, ասում էր, չէ, անաստապայությունով մի զբաղվի, գնա Ռուսաստան, ես անասունի հետ հավես չունեմ, անասունի հետևից գալող չեմ։ Ահա։ Ես էլ գնացել եմ Ռուսաստան միշտ զանգերով, ասելով, դե ասելը քիչ է, ոնց ասեմ, ասելը քիչ է, մարդ պետքա դի որոշ բանով աչքերով էլ տեսած եղնի։ Եկել եմ Ռուսաստանից, ասել են սենց բանկա։ Ով է ասողը։ Որից մեկը Մորկուրի Սթորը։ Մորակրոջը Սթորը հետն եղե։ Մորակրոջը Սթորը հետ է, իր աղբոր հետ է, ոնց կարեմ ասեմ, աղբոր հետ, տեկոր հետ է եղե։ Հերախոսի մեջնել խոսակցությունները կա։ Ով է ձեզ պատմել, որ նա սեռական հարաբերություններ է ունեցել ձեր Մորակրոջ տղայի հետ։ Իրա ինտերնետը ցույց է տվել։ Մորակրոջ Թորը։ Գրիգոր Աբաջյանը։ Խոսել եք Մորակրոջ հետ։ Մորակրոջ տղայի հետ։ Հա, ինքն է ցույց տվել։ Թե կինը տասմա աղվանը կա, ես ստեղ վերացնել կդամ, ինձ էլ ասել է կինս։ Լավ, երբ որ դուք սկսեցիք պարզել, ինչպես ասում եք, ցուցակը սիրեկանների, քանի նման տղամարդու եք որոնելու գտել։ Հենց առաջինը եղել է Արտիկ քաղաքից, որը համարն էլ այսօրվա պես հիշում եմ, գյուղապետն էլ կուրսի է, գյուղապետն էլ զանգե խոսացել է։ Ես չեմ խաբում։ Դուք ներեգություն, դուք ոստիկանություն եղել եք ձեր տիկնոջ հետ։ Ոստիկանությունը մեր տվյալները կա։ Չէ, ի նկատի ունեմ, դուք ոստիկանություն գնացել եք, այդ ծեցի հետ կապված բացատրություն տվել եք, թե ոչ։ Ասել են մի խփե, խփեցիր գկած կնստես տարաջ։ Այսինքն բացատրություն չեք գրել, ուղղակի բանավոր ձեզ զգուշացրել է, որ հակա ձեր բանավորը զգուշացրել է։ Այսինքն կարող ենք հասկանալ, որ միմյանց եք դուք ծեցել, այնպես չի, որ ինքը ձեզ միայնակ ծեցել է, դուք էլ կանոններ նայել եք, էլի ինչպես ներկայացնում եք։ Դե ինքն էլ առիթ էր գաշում, երեխեքին էր խփում, որ ես իրան խփեի, բայց չեմ խփել, դրանից հետո փախել եմ ես։ Լավ, այսօր բոլորիդ գուցե եւ հետաքրքրի այն, ինչ մենք ունենք, դա ձեր տրամադրած ձայնագրություններից մեկն է, որքան էլ որ զարմանալի է այդ ցուցակի մեջ սիրեկանների ցուցակի մեջ գտնվող տղամարդկանցից մեկի հետ։ Ուշադրությունը բոլորի դեպի էկրաններ։ Իրա ուզելով այդ իր կամքով այդ չա։ Ինքը այդ քեզի արժանի չի, ինքը դերքի դարձել։ Ես ծածի իր թերապո խոսացի, չի ծածել, դի բաները չէ մաղվանինո։ Ծածը բաները տամո ռեգերը քեզի չի ծածի, ո՞նց է իրամուն դու ես էլ հա պայել։ Արա ինքը լավ լսե, իրա համարը քեզ ով է տվի, տղավարիս է։ Իրա համարը քեզ, իրա համարը էսկալան բերել, որտեղ 1 միլիոն հոգի է համարը։ Աղբերը բա ինչ չէ, այն սապշինի գրետ է, ճանկամեր ժերը, չխերած ժերը ճանկս խորդագեց։ Աղբերը դե ինչ կնշանակե, ուրմը կնշանակե, որ դու մեղավորի։ Աղբա, մեր կարի թեր ես մաղ ես տաղա ես կպցեր է, ես մի աղբունքի, մեր բտի կարա, դյոր ինդե թատը երեխա ունի, մերը խանսը սպայի ունի շամել հետը, դո աղբեր մուտեց մեր դերջի աղբ։ Եդի ինչ ես է։ Սինա թեց հետը չել եղ, էր իրա հետ մեր հար հոտի եղացել։ Եսե աղբեր կարողա ձեր մեջ բաներ է լեղեր է։ Հա աղբեր, հա, ես մեր շապատ գնաց եգել եմ աղբեր, ձեր յակ։ Որտեղ որ ինքը մնում է լանջիկ։ Հա, գիշերը ոչ մի երկուսը մնա դրա։ Դու իր համարները չերեզներով ես վերցրել։ Չերեզներով, իր համարը նինա գեր չունեմ։ Շատ-շատ մարդիկ ունեն, մեզ էլ չի քեզի սա բախտել։ Ո՞վ է հակառակ կողմից ձեր հարցերին պատասխանողը։ Էդ էլ մյուս Մորակրոջը Սթորն է, Ծիտյանկով գյուղից։ Էս ձեր ամբողջ ցեղի հետ է։ Ինքը սիրած է եղել։ Դուք օրինական ամուսնացել եք։ Մինչև իրա ամուսնանալը ինքը այդտեղ է սիրած եղել։ Այսինքն սիրել են իրար բարձապես։ Սիրել են, հետո գնացել եմ ուզելու, խոպանից եկել եմ, գնացել եմ ուզելու, ասել է ինձ փողատեր տղա պետք է, ինձ խելոք տղա է պետք, ես փող հետևից վազող աղջիկ չեմ։ Լավ։ Գնացել եմ ուզելու, չեն տվել, եկել եմ տուն, ինքը զանգել է, թե ես ուզում եմ քեզ, արի փախցրա։ Մենք հիմա տեսնում ենք նաև ձեր կնոջ լուսանկարները էկրանին։ Քանի տարեկան էր? 26 հիմա։ 26 տարի։ Ինչքան էր ձեր տարեկային տարբերությունը? 10 տարի։ Ամեն ինչ նորմալ է ձեզ մոտ եղել ամուսնական կյանքում։ Նորմալ։ Ինչքան ժամանակ եք իրար հետ դուք ապրել միջև բաժանվելը։ Անցած տարի ինքը փախ է։ Հա, ինչքան ժամանակ եք ապրել համատեղ կյանքով։ 10 տարի։ 10 տարի։ Քանի երեխա ունեք։ 3։ 3։ 10 տարվա ընթացքում ձեր ներողություն մասնագիտական
ավելի նեղ հարցերի համար։ Ձեր ինտիմ կյանքը բարի հաջող է եղել, թե որոշակի դժվարություններ, խնդիրներ եք ունեցել։ Դե սկզբից ինքնուր եկել էր, մի քանի օր մնաց, ասեց փոշմանել եմ եկել եմ, ես սիրած ունեի, ծեծել եմ, խփել եմ։ Հետո հորն, իր հորն ենք կանչը, եկավ կռի վերեց, տան մեջ է խփեցինք իրար, ասեց քելեր տանք, աղջիկը բա չէ, ես սխալ քայլ եմ երել, ես իմ ամուսինը ինձ կները, ժամանակին ներել եմ։ Աղվան, բայց ինչ եք ներել, մարդը սիրել է, հետո հասկացել է, որ չի սիրում։ Հիմա այդ իրանով ա ձեզ ցույց տվել, ով ասել իր այդ ամուսնացեք, այնպես խոպայից եկաք մի ամիթ հանդիպես տարակ տուն, թե ոնց։ Հարսի սորկուրի թորն է, ես էլ գնաց եկել եմ, որպեսի լավ աղջիկ, դե ինքը շուստր է։ Բայց ումից եք իմացել, որ ինքը լավ աղջիկ ա ու ասենք վերել եք տուն։ Երթալ կալ եղել է մեր մեջ։ Շփվել եք։ Հա, իրանց տունը գնաց եկել ենք, որպես ինչքան ժամանակ միջև ամուսնան։ 7 ամիս։ Իսկ դուք տեղյակ եղել եք, որ մինչև ձեզ հետ ինքը եղել է ձեր մորակրոջ տղայի սիրեկանը, սիրուհին։ Դե գիտեցել եմ, բայց հիմա մի տղենս էլ չէ, բայց աղջիկն եկի ասել, պարզապես սիրել են իրար մարդիկ, չէ՞, ցանկացել են կյանք կապել, բայց ի՞նչ է խանգարել։ Ինչի՞ չեն ուզում։ Փոշմնելը ես չեմ կրամ, մանրամասնացեմ, իրա ասածն եմ ասում։ Առաջին բախումը, առաջին կոնֆլիկտը ձեր որ եղավ, երբ ձեր ամուսնանալուց հետո, քանի տարի հետո, կամ երբ առաջի անգամ հայտնաբերեցիք, որ ինչ-որ բան այն չէ։ 4 տարի առաջ։ 4 տարի առաջ ո՞ր միջադեպներ, այդ SMS-ի։ SMS-ի, հա։ Որ իրենց էր էին խոստովանում։ Ահա, բայց շարունակեցիք, չէ՞, 4 տարի հետո նույն ձև ապրել իրար հետ։ Շարունակել եմ։ Կասկածով, բայց կասկածել եմ, ինքը լավ է զգացել էր, որ ես իրան արդեն հետապնդում էի, հեռախոսը անջատում էր, բարձի տակ դնում, քնում էր, ասում էի, Նարինե ջան, ցավը տանեմ, հեռախոսն ինչ ես անջատում, մարդ է, կրակ գիշեր քու բարեկամներից կզանգեն, վատ բան է կամ լավ բան է, հեռախոսն ինչ ես անջատում։ Ինչ ասաց։ Ասաց, դե չգիտեմ։ Հետո սապշինները բռնեցի, ասի, էլի չկրածա հաստատեի, ծեծում էի, արդեն սկսել էի ծեծել, ասում էր կերտամարալիկ, լեննականներ։ Իսկ ծեծելով ինչ հարց էիք ուզում լուծեիք։ Մի քանի օր անցավ, ասի, սպասե համոզեմ, տնամ ինչ կա, ասի, Նարին է, արի նստենք, ինչ եղե չեղել է։ Սիրտդ բաց արա, հա։ Ասա, կիսվի, ասեց, սենց է եղել, ճիշտ է, արտիկից սենց ոստիկան տեղի հետ կապ ունեմ։ Ես ասի, սրանից հետո նայի չհետապնդես, ինչ ենեմ ես իմ գործս, դու ինձ հետաքրքիր չես, բնավ քո կյանքը հետաքրքիր չէ։ Դա ով է ասել։ Ինձ տարավ տվեց ոստիկանություն, ոստիկանությունն էլ ասեց տղա ջան, մի խփե, ինքը այն աշյանի որ արդեն ուզում որ քու դեմը տելնի, քեզի խփե, դու կաս նստես։ Է ձեր մտքով չանցավ, չծեցեիք, բաժանվեիք։ Բանը դրան չհասավ, նա պարզապես փախավ։ Փոքրիկ դադարից հետո կիսաբաց լուսամուտները վերադառնում է հեռուստատեսային եթեր եւ պատմության մնացյալ շոկային մանրամասները։ Աղվանի կասկածները ստիպեցին նրան ապացույցներ փնտրել եւ գալ այսօր կիսաբաց լուսամուտների տաղավար։ Բարի երեկո, եթե մեզ նոր եք միացել, մենք վերադառնում ենք։ Աղվան, մենք եղանք նկարահանումներով նաև ձեր տանը, ահա թե ինչպիսին էր Աղվանի պահվածքը եւ պատմության մանրամասները տեղում։ Ինքը պատվ էր պահանջում, որ ես իրան անառակ եմ ասել։ Տուրնել էսի, ով որ իր հետ ընկերություն արել է, 5 տ կոտրե, բերել սենց կիսատ պրատ, այսենց շուշեկով բանով սաղ կոտրել են։ Ինքը 4 տարի ինձ խապելով սենց ապրել է, շահագործել է, այդ տվել է, տարել տվել է ոստիկանություն, որ ինքը ինձ պատիվ պահանջի, որ ինքը մաքուր է։ Էսի իմ առանձնվերս էր, որ էսի յուրահատուկ բանի մեջ եղել, ճարտված է, շուշեքը թափել եմ դուրս, խնդրեմ դարձրեք ես տարավ իրա տեղաշորը, ես վախենալու բան չունեմ, խնդրեմ պահեք ստեղ, պետք է կրան անալիզել, վերցնեն իրա արարքները։ Պիվի շշերը, գինու շշերը տարել եմ կոմնեմ լծի, արաղի շիշնել նորից պատի տակը, ուր դեղ որ ձունը հալել է, բացվել է։ Փաստորեն նաև ալկոհոլ էր օգտագործում։ Օգտագործել է։ Անկողին է ինչ կապ ուներ, ինչ անալիզներ էիք ուզում հանձնեն։ Ծները տունը չեմ ապրե այդեղ, վառելիք չեմ ունեցել։ Որս տնից վառելիք եմ տարել, որ սի վառեմ, մի քիչ խոնավություն է, դե տեղաշոր է բանը։
Ասի մտկովս սանցավ սիկանի մի հատ ֆերրեցնեմ բացեմ նայեմ դեմուկը կենտանի վնաստված չեմ բացել եմ էդել մի կողմից իրա երած զիբիլներն են բայց ովքեր են պատուհանները կոտրել նկարահանման ժամանակ դուք ասեցիք որ պատուհանները կոտրել դռները են կոտրել ես ում հասկանամ ով է այդպիսի բան արել ու՞մ եք դուք մեղադրում ու՞մ եք կասկածում փողը վերցրել փախել է Փախնելու համար եկել են ձեր նախկին կնոջը։ Ես Ռուսաստան եմ եղել, զանգել եմ, կապնվել եմ, ասել եմ, ինչի՞ էք սենց բաներ արել, ասում եք ինքը ապրանքի փողը պարտեղը, ես էլ զարգը ճարտել եմ, բայց ինքը չի երել, իր տղեն երել։ Աղվան, դուք 10 տարին շծիկ, որ 10 տարի համատեղ ապրել եք։ Ձեր 10 տարվա համատեղ կյանքի գոնե առաջին 5 տարին հաշտ ու խաղաղ է ընթացել, թե էլի էսպես։ Այդքան էլ չէ։ Հիմա ինքը ասում է, ես սիրեկան ունեմ Ու ձեզ մեղադրում էր, որ դուք իրան անառակ եք անվանում։ Ես նոր եղել եմ սպաները։ Արկադի, ինձ թվում է ձեզ ավելի հետաքրքիր կլինի ձեր հարցերի պատասխանները ստանալ, մենք ունենք եւս մեկ ձայնագրություն, Աղվանի եւ Նարինեի խոսակցությունը, կրկին ձեր կողմից տրամադրված, չգիտեմ ինչի է կանթատ ամենից ձայնագրել, բայց եկեք լսենք նաեւ այս ձայնագրությունից հատված։ Էկրաններին ուշադրություն։ Դու եբդի կասայեստան։ Ես ավելին ճունի մոր կամ մի հատե։ Ինչու՞ չսիկա։ Ինչ ճունի մոր կա։ Դու դադարանը դիկազա թե չկա մալամաս խ քի մեր եք ու բերանի մոր մի ավել կենտանը թե չկա բայց արվան։ Լսեր։ Օրե գա դու քդու ժվիս։ Ինչու՞։ Ես քեզ խոս կասի դամ։ Ինչու՞ քդու ժվիս։ Ես ուրեմն իրենք երախուն դերեզվածն է։ Դու մա։ Ես եկա դու քդու ժվիս։ Էդի ով որ եղեր ներկա էդի էս։ Լսեր։ Ես ուզում եմ հասկանամ կողքից միջամտող տղամարդու ձայնը ով էր։ Եղբոր ձայնը։ Ձեր եղբայրն է։ Իր եղբոր։ Իր եղբոր ձայնը։ Ռուսաստանի խոսակցությունը, ինքը Ռուսաստանից է խոսում։ Ես ոնց հասկացա սպառնալիքներ էին, այո, հնչեցում ձեր հասցեին։ Այսինքն կգամ այնտեղ ձեզ ինչ որ սպանել կտամ եւ այլն։ Դա այդ զանգը փաստորեն վերջերս է ոնց որ հասկացա կատարվել էր եւ դրա հետ կապված դուք այլ որևէ գործողություն չեք արել։ Չէ։ Սպառնալիքների։ Կարծում եմ այս հաղորդումը որոշակի առումով իհարկե կարող են այդ սպառնալիքները ուղղակի անտեղի ոնց որ ընտանեկան խոսակցություններից դրդված կամ չգիտեմ այլ հարաբերություններից ոգևորված լինեն, բայց եթե այն ինչ որ դուք ասում եք, երբ որ եղել է նախապատմություն է ունեցել, ոստիկանություն հաղորդում ծեց, հետո վեճեր եւ սա էլ իր հերթին եւ ըստ հարմ Բայց զարմանալի նաև որ նույն այդ ժամանակատվությամբ նրանք շարունակել են ապրել միմյանց։ Եթե 4 տարի առաջ է սկսվել պատմությունը եւ որոշակի հանգուցալուծում այն ունեցել է, երբ որ Աղվանի պանդմամբ կինը փախչել է։ Միայն դրանով է պայմանված։ Ո՞նց ի դեպ դեղի ունեցավ այդ փախուստը Նարինեի։ Նախանցած տարի հունվարի 23-ին գնացել եմ Ռուսաստան։ Ուզում էի մնալ 70 պայ։ Կռվավ հետս ասեց գնա Ռուսաստան։ Գնացել եմ Ռուսաստան հունվարի 23-ին։ Ամիսը 20000 ռուբլով աշխատել եմ, վերցրել եմ 60000 ռուբլի մի անգամից։ 35000 մեկ եմ խրգե, 28000 էլ մեկ եմ ուղարկե, ճիշտն ասած կոնկրետ չեմ հիշում, չեքերը ես եմ մոտս էլ կա։ Մի վաղ տանցավ ասես փող ուղարկե, ասի Նարին է, ո՞նց կարամ փող ուղարկեմ, ես մարդու փողը ես պետքա փակվեմ, որ փող վերցնեմ։ Ես ոնց կարամ էլ փող ուղարկեմ։ Ասեց արի 70 պա, չէ՞, ասեց գլխիդ գալիկը չգիտես ինչ ա եղնում։
Ասի ի՞նչ։ Արի անասում, բայց դեսի Սերգե ջան, ասի ախպեր, պասպորտը ստուր, մեկի մոտից ես փող կվերցնեմ, կտամ կոպարտ կփակեմ, ասի ես պետք է հասնեմ Հայաստան։ Ասում են տանիկս, երեխեքս ճարտվում են, ինչ են եղում։ Ասեց ախպեր փողը բերեցեց գնա։ Զանգին Արինեին ասացի, ասեց ես ասեց քոդել չեմ խոսում։ Ու հեռախոսը անջատել է։ Հետ եկաք Հայաստան։ Աշունն եմ եկել։ Նոյեմբերին եկել եմ, նախքան նոյեմբեր ամիսը հաստել, մի ամիս, մայիսին փող չեմ ուղարկել, հունիսին։ Հետո համակյուղացիներից փող հավաքել, փախել է ինքը։ Ես կուրսի չեմ եղել։ Հուլիսին նոր խաբար եմ եղել, Նարինեն Ռուսաստանն է։ Հուլիսի երբ որ իմացել եք, որքան ժամանակ անց արդեն չկար ինքը։ Մի 15-20 օր անցել էր։ Ո՞վ ասեց ձեզ։ Հարսը զանգեց իր ամուսնուն, եղբորս Ռուսաստան ասել է, եղբայրս էլ զանգեց ինձ ասել։ Ես ուզում եմ այդ ընթացքում այստեղ եղած ձեր մայրիկի հետ զրուցել, տիկին Գինուշ Սարգսյանը ևս մեր տաղավարում է, դիմավորենք դրան։ Բարի երեկո տիկին Գինուշ, համեցեք խնդրեմ, նստեք։ Դուք հարսի պահվածքի մեջ ինչ եք նկատել։ Նկատել եմ հրաճուցին կերավ մեր տուն, լավ հյուրասիրին նշնարա։ Մեր երեկո, թակ երեկո մնաց հարս մեր տուն։ Մեկ էլ տեսնամ, իմ տղային ասել էր հինք, թե ես սիրազուն եմ, ես իմ սիրազին ինչի չարա։ Ձեր ներկայությամբ է ծառ դասը, հա։ Հա, ասել է։ Ասել է։ Ես էլ եմ, ձեր կամ չնամ, ես ինձ իմ մնաց էրի։ Մնաց մեր վաղթ մեր մինչև իրա հետ էր առաջ երեխին, որ ծնվել էր։ Մեր չէ, ընտերն էր, չէ աղվան, ընտերն էր։ Ասել է, դա համար եկավ, ասել է, երեխին պահեցինք, մենձեցինք Սիրեկանին։ Երեցինք 3 տարեկան էր, ինչ էր, չմհիշա։ Ստեր տեսակ, մեր վաղթ մեր լնցավ, թե ես կպաժվիմ։ Երբ եք նկատել, որ տղամարդիկ կային նրա կյանքում։ Երոք ես ինչ իմանամ տուրան տունից։ Չեք նկատել։ Ես չեմ նկատել, ինձ չնթող է։ Չեք շփվում հարսի հետ։ Երբ որ արածուցիմ շփվյոր, ինք եկեր իմ տունը, ես ընտուն էրիմ։ Ինքը ցածեն որ մեջ նգնենք, ինք ընձիկ նախադեր։ Չէ թողի, քսերը, մոտես հերացի։ Հա, ձեզ հետ լավ հարաբերություններ չուներ։ Չուներ, չէ։ Չուներ։ Հրաշան, գիտես ես ինչ եմ Իրան առել, հորս տնից հերըց է։ Ինչի։ Որովհետև ասում էր, ես թկած եմ ունեց է ստան վրա, թկել եմ սաղի վրա։ Ասես թկուց է իմ Գինուշի վրեն, թկեկա վրեն։ Բայց ոնց է, ես ուզում եմ հասկանամ, դուք ոնց էի կարողանում մի կնոջ հետ ապրել, որը անընդհատ թկում էր ձեր ամեն ինչի վրա։ Թկուցի մեսին, թկուցի ուրան թկերա, եսին թկուց շեմի վրեն դուրս եկավ, ասես թկած եմ ունեցի ձեր տան վրեն ու հերըցավ, ես էլ իրան մորիկ չեկա։ Ինչ է թե մեկ Դավիթ Արաբաչյանից այդ մախալ չեմ տուն, ես լե կամ չենք։ Այսօր մեր ունեցած տեղեկություններով Նարինեն գտնվում է Անապայում իր հայրական տանը։ Իդեպ մենք պարոն Սեյրանի հետ նրա հոր եւս փորձեցինք կապվել հասկանալու համար եւ պատճառները եւ ստեղծված իրավիճակում ինչ է տեղի ունեցել։ Լսեք թե ինչ էր պատմում մեզ պարոն Սեյրանը։ Եթե իրա հերը հարգող մարդ եղել էր, իրա ինքնասիրությունը պահել։ Պարոն Մուրադյան, ուրեմն միչև հոր խոսքն է լսել, նախորդ ձայնագրությունը լսելուց հետո էի ուզում ասել, բայց հոր խոսքը լսելուց հետո ավելի համոզվեցի, նա կնոջ մոտ խոսակցությունս էր պարզ, հաստատ վերևի կտուրի հետ կապված խնդիր կա։
վերին հարց կնոջ մոդել հոր խոսքից էլ կարելի էր եզրակացնել, որ հոգեբանական, ինչ չնայev հոգեկան լուրջ տեղաշարժեր կան։ Մինչ մեղադրել է ամուսնուն, թե ամուսինը կանտուզիա է ստացել եւ դրա համար իր մոտ տղամարդկային ֆունկցիան նվազել, առաջին հերթին լավ կլիներ ստուգման ուղարկեին իրենց նախկին կնոջը կամ չգիտեմ թվացյալ կնոջը, պարզելու թե արդյոք ինքը վերևի հարկի է դամի նորմալ է, թե միգուցե խրտնած հեշտոցի համախտանիշով է տարապում, ինչում ես արդեն խիստ սկսեցի կասկածել, որովհետեւ դե վես դեպքում արդ լսելով այդ հիստերիկ նևրոզի այդ բուրընդ դրսևորումները, այո, դրսևորումները, պորտկումները իմ մոտ արդեն խիստ կասկածներ առաջացրին, իսկ հոր խոսակցությունը լսելուց հետո արդեն ավելի շատ։ Գիտեք, 3 օր հետո, երբ որ ամուսնանալուց հետո նա սկսեց իր այդ արտահայտությունները, հա, որ փոշմանել արդեն, դուք չպարզեցիք ինչումն է պատճառը։ Ամեն ինչ սկսվել է հենց այդտեղից։ Փոշմանել եմ։ Ինչու է փոշմանել։ Որ եկել են։ Պատճառը։ Երը եկել է տանելու, ինքը նորից հետը կանե, բայց չէ, ես իմ սխալս կուղեմ։ Ներողություն, հիմա ասում եք 3 օր հետո եղավ ձեր մեջ խնդիրները, բայց մինչև այդ որ հարց հնչեց, ասացիք, որ 6 տարի ապրել եք խաշտու խաղաղ եւ միայն վերջին 4 տարին եք վիճել։ Հիմա ինչ որ մի բան չի բռնում իրար հետ, էլի։ Անի, այս դեպքում եթե պարզապես 4 տարին այլևս դիմանալ հնարավոր չէ, ես ոնց որ հասկանում եմ։ Բայց միևնույն ժամանակ ձեր այստեղ լինելու միակ պատճառը այն է, որ դուք այսօր զրկված եք ձեր իսկ 3 երեխաների հետ շփման հնարավորությունից, ու իմ համար անհասկանալի է, միայնակ մայրը նա գրանցված եղել։ Դուք հայրություն ճանաչել ո՞նց։ Դուք օրինական հայրություն ճանաչել եք։ Եթե դուք թույլ տվություն չեք տվել, ինչպես են նրանց կարողացել հանրապետության տարածքը։ Ես պատասխանում եմ այդ հարցին, քանի որ այդ առումը մեր օրենսդրության մեջ իսկապես ուղղակի նորմ, ուղղակի հստակ կարգավորում չկա, որ անպայման պետք է երկու ծնողի միասնական համաձայնությունը լինի եւ նրանք բացակայեն։ Իհարկե դա կոսվենի ենթադրվում է, որ այդպես պետք է լինի, որովհետեւ երկու ծնողներ պարտավորություն ունեն երեխայի դաստիարակությամբ զբաղվել, ընդ որում իրավունք ունեն նրանց մշտապես տեսնել։ Հետևաբար, երբ որ ծնողները երեխաների համար անձնագիր են անում, ես ենթադրում եմ, որ անձնագիր են ունեցել, բնականաբար ենթադրում եմ, որ նրանք արդեն իսկ համաձայնություն են տվել, որպեսզի նրանք սահմաններից դուրս մեկնեն, որովհետև արդեն իսկ այս նոր անձնագրերով հստակ մոտ 3 տարվա մեխանիկորեն այդ դրսի վիզային կարգը նշվում է անձնագրում։ Իհարկե էլեկտրոնային տարբերակով, եւ տվյալ դեպքում ենթադրվում է, որ դուք արդեն թույլ եք տվել, թեև տեսականորեն եւ իրավաբանորեն այդպես չէ, այսինքն ըստ էության խախտում է տեղի ունեցել եւ ձեզ զրկել են այն իրավունքի, ձեր երեխայի դաստիարակությամբ զբաղվելու նախ պարտավորությունից, դաստիարակելու պարտավորը, երկրորդ հերթին տեսակցելու եւ մնացած այլ հարցերում զբաղվելու իրավունքից, եւ տվյալ պարագայում դուք լիիրավ իրավունք ունեք դատական ճանապարհով պահանջել, որպեսզի վերականգնվի ձեր խախտված իրավունքը եւ դուք տեսակցեք։ Ընդ որում, այն փաստերը, որ այսօր այս կիսաբաց լուսամուտներում ի վեր են հանվում, որոնք մասնակի առումով պետք է իհարկե դրանց ճշմարտությունը հավաստվի այլ ապացույցներով, որոնք վերաբերվում են ձեր նախկին տիկնոջ վարքի հետ կապված նրա շրջապատի հետ, դրանք լիիրավ ձեզ իրավունք են տալի ոչ միայն տեսակցել ձեր երեխուն, այլ զրկել նրան ցնողական իրավունքները։ Պարոն Դավթյան, ինձ թվում է ձեզ համար ավելի ուշագրավ կլինի մյուս տեսանյութը, որը ձեզ հնարավորություն ունեմ բոլորը դա առաջարկելու, բայց միայն դաթարից հետո ինչպես է այսօր հայրը ստիպված շփվում երեխաների հետ, ինչպիսի արձագանքներ ու ինչու կրկին հայոյանքների քողի տակ։ Ձեր ամուսնություն, դավաճանություն եւ 10 տարիներ ու այսօր տարիների ընթացքում կուտակված կեղտոտ սպիտակեղեն, որն ամուսինը որոշել է վերհանել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նորեկ միացել ծանոթացեք այսօրվա թեմային։ Արդեն 1 տարի է, ինչ 37-ամյա Աղվան Սարգսյանը հնարավորություն ունի տեսնելու իր 3 անչափահաս հասվորդիներին։ 2015 թվականի հուլիսին նրա կինը, Նարինե Թաթոյանը, առանց ամուսնու գիտության իրենց 3 երեխաների հետ միասին հեռանում է, ավելի ճիշտ բարից բունի մաստով, փախչում է Շիրակի մարզի Լանջիկ գյուղում գտնվող իրենց տանից եւ բնակվում սեփական ծնողների հետ Ռուսաստանի Դաշնության Անապա քաղաքում։ Որոնք են Աղվանի կնոջ անսպասելի արարքի բուն պատճառները, ինչ սպառնալիքներ են հնչեցնում միմյանց հասցեին նախկին ամուսինները եւ ինչպիսի բացահայտումներ կանի այսօր Աղվանը, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Նամուսով կինը սկիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք։ Պան Աղվան, դուք նաև այս տարվա ընթացքում փորձել եք մի քանի անգամ կապ հաստատել շփվելու համար հեռախոսով երեխաների հետ։
Եվս մի այդպիսի ձայնագրություն այսօր մեր ուշադրության կենտրոնում է, ահա թե մոտավորապես դա ինչպես է տեղի ունենում։ Չլսեց ձեր հորդորները, որ այնուամենայնիվ փոխանցի երեխային, որ երեխաներին, որպեսզի խոսեք, գումարը քիչ էր։ Աղան, ինչ երեխաներ ունեք դուք։ Երեքը անչափած երեխա։ Տղա, երեքն էլ տղա են, 8, 7, 6 տարեկան։ Աղան, ես մի բան եմ ասեմ, ուղղակի ես շատ սխալվեցի, որ մի հատ էլ խոսակցություն կար, ես ճնջեցի տաղավարի անձնակազմի կողմից էր, քփուրը հասնում։ Մեզ էր հասնում։ Ձեզ էր հասնում, ուղղակի։ Վայ, այսքանի մեջ մի հատ էլ թող մեզ հասնի հիմա։ Ես ուղղակի վախեցել եմ։ Ես ուղղակի իսկապես լուրջ եմ ասում, չեմ խաբում։ Սաղ անձնակազմին մենք այնպես էլ ձեր կնոջ մասին վատ կարծիք ենք, հավատացեք։ Էական չի, ես որքան հայոյանք, մենք ստացանք այդքան ջեր ողջույններ, անապա այդ ընտանիքին եմ ուղարկում։ Աղվան, իհարկե։ Յուրաքանչյուր մարդ ներողություն, որ ընդդատում եմ, էլի յուրաքանչյուր մարդ ասում է, եթե ինքը իրան չարգես, դիմացին չի արգե։ Հոր հետ անապա վիճվել եմ, էլի իրա ջահել 18 տարեկան աղջիկան քֆուր է տվել, ասել եմ Սեյրան, ամոթ է, էլի ես փեսա մարդ եմ, մի կողմ դրած, ազաբ աղջիկա դուր ես իմ մոտ քֆուր տալում։ Դուք իզուր եք եք բերը ձեր ինձ երեխա, ինձ որ աղջիկ եղներ, երեխա եղներ, ներողություն եմ խնդրում, տարիքով բանս չեն գրգում, պարգում։ Բրոզի մենք պեսաներով աղջիկների վրա մեծ ենք։ Այդ մարդը ոնց կրա ընձի հարգը, եթե ինքը իրան չի հարգում։ Դուք էլ ձեզ չեք հարգում։ Դու հարգում ես քեզ։ Ես, եթե ես ինքս ինձ չհարգեմ, դիմացին չեմ հարգում։ Աղվան ջան, լսեք, այն որ դուք ձեր կնոջը փորձել եք ծեծել եւ շարունակել իր հետ ապրել, դա մեր համար մի հատ զանգակ է, որ դուք էլ ձեր անձի հարգանքի հետ կապված ինչ որ խնդիր ունեք։ Բայց այսօր այս պահին բոլորովին այդ մասին չի որ ուզում եմ ասեմ։ Իհարկե անարդարացի է, որ ձեր երեք երեխաները տղա երեխաները հազար ներողություն, բայց այդպիսի ողմակի մեջ են մեծանալու։ Եվ կարծեք, թե հիմա կանխավ կարող եմ ասել, որ երեխաները այդ վարքը կրկնելու են։ Ձեր կինը անդաստիրակ է եւ նրա ծնողները նույնպես անդաստիրակ են։ Անդաստիրակությունը հիվանդություն չի, վատ բնավորությունը հիվանդություն չի։ Եթե միայն ձեր կնոջ կյանքում այսպիսի վարքագիծը լինի եւ չլինի որևէ տղամարդ, այսինքն ինքը մարմնով լրիվ մաքուր է, միայն ձեր կինն է եղել, բայց այսպիսը իրեն պահում, էլի պատճառ է երեխաների համար պայքարել, բայց դուք էլ ձեր մեջ շատ բան պետք է փոխեք։ Ես այսպիսի բան, այդ դուք ամուսնալուծել եք մասնագիտությունը նախրապանեք եղել, հա, ինչ որ նախ իրեք պահել, ինչ անասնապահության։ Հա, անասնապահությունը։ Այդ թարգում ես։ Հա, ուրեմն այդ մի արա, որովհետև դու մի հատ անասում ես կարացել, սկի պահես, որ մնաս մի նախիր պահես։ Երկրորդը։ Վա։ Հիմի որ ասում ես, շատ մտածում եմ երեխեքի մասին եւ այլն, ասենք երեխեքը որ մեծացան, ես ամեն ինչը տեսան, ինչքանով են քեզ հարգելու։ Գրա հարգեն, գրա չհարգեն, չեմ կարա ասեմ ես։ Բա, ես արածի տակից ո՞նց ես դուս գալու հետո։ Ո՞նց։ Ուզում եմ հասկանամ, ինչ է ինքը արել։ Այսինքն ի՞նչ է նշանակում արածի տակից։ Երեխեքին ասել են, հերետել եք։ Ինչու եմ այդ հարցը տալի, որովհետև ես միշտ ասել եմ, ինչու՞ համար, որովհետև կան մարդկանց տարբեր տեսակներ, կան իրենց բնույթով համեստ մարդիկ, կան իրենց բնույթով ակտիվ, ագրեսիվ մարդիկ։ Եվ եթե մարդը բնույթը ո՞նց կբնութագրի։ Եվ եթե ես կարող եմ ասել, որ շատ դեպքերում համեստություն չարաշահում է, այս մարդը
իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով իրավունքից դուրս համեստ անձնավորությունը եւ որոշակի առումով խոնար, որովհետեւ տեսնում ենք նաեւ խոսակցություններով։ Իհարկե պորտիկումներ լինում են, որ ցանկացածից մոտ կլինեն, բայց դրանով հանդերս մենք ուղղակի ամեն ինչը բարդենք մարդու ուսերին, իմ կարծիքով սխալ է։ Այստեղ պետքա օրենքը աշխատի եւ տվյալ դեպքում մենք պետք է փորձեն նրանք օգնել, որպեսզի նա իր իրավունքը իմանա եւ պահանջի, որպեսզի նման միջավայրը մի երեխեքը չլինեն։ Դրա համար ես Դավթյան, միևնույն ժամանակ այդ նույն խոհեմությունը, հա ինչպես ասում եք այս դեպքում, համեստությունը տղամարդու ինձ մի քիչ կասկածելու տեղիք է տալիս, որովհետև ձայնագրությունները այնուամենայնիվ մեծամասամբ նրա կողմից են տրամադրված եւ հասկանալի նպատակներով արված։ Մարդը գտնվել է անպաշտպան վիճակում եւ նպատակ է ունեցել հետագայում որևէ ձեւով իր իրավունքները խախտված վերականգնել եւ այդ իսկ պատճառով ի սկզբանե արդեն իսկ փորձել է ապացուցել։ Միգուցե դա արել է դատարանի համար, միգուցե դա արել է իր շրջապատի համար, միգուցե դա արել է իր ծնողների համար ինչ որ բան ցույց տալու ապացուցելու։ Իսկ եթե պարզապես գար այստեղ առանց այդ ապացուցների, մեզանից ո՞ր մեկն էր հավատալու դրան, անկեղծ։ Կարող է ինչ որ մեկը ձեզանից հավատալու էր, որ ինչ որ մի տղամարդ ասեր, որ իր կինը իրեն ծեծում է ու ամբողջ Գերդաստանում ունի բոլոր ճյուղերով տղամարդկանց շարան, հավատալու էր ինչ որ մեկը ձեզանից։ Դժվար կլիներ հավատալ։ Պարոն Մուրադյան, դուք ինձ ձեր տված հարցին պատասխանեցիք։ Իհարկե, ներողություն, հա, խոսեցինք օրենքից, դուք փորձել եք դիմել դատարան, որ երեխաներին պահանջեք, կամ որ օրենքի խախտում է եղել, հա, առանց ձեր համաձայնության երկրից դուրս են հանել երեխան, որ չեմ կարողանում պատկերացնել ինչպես են դա արել։ Եվ հիմա էլ հորը զրկում են երեխաների հետ շփումից ու ավելի սարսափելի։ Երեխաները գիտեն գնացքի տակ է հայրը ընկել ու մահացել։ Ոստիկանությունը եկել է Ռուսաստանից, եկել են ոստիկանությունը եկել է երեխեքի հարցերով դպրոցի, որ այս տարի երկու հատ ունեի դպրոցական, մեկը առաջիններ, մեկը երկրորդ այս տարի։ Ասեց ուր են երեխեքը, ասի արը փախել է։ Բայց ինչպես է փախել, ախր դա հո ինչի, դա ճամպրուկ չի։ Իմ պասպորտի քսերոքսերը էլ է, ծննդատանները, սոցիալական քարտերը։ Այսինքն ես կարող եմ ճիշտ ընկալել, այսինքն դուք ձեր անձնագրի պատճենը օգտագործելով միգուցե այստեղ նաև կեղծարարություն է տեղի ունեցել, այսինքն կեղծիք է կատարվել։ Չեմ ունեցել։ Լավ, հիմա մի բան, այս հաղորդումից հետո ես ուղղակի ձեզ խորհուրդ կտամ, որովհետև այն ինֆորմացիան, որ դուք այստեղ ներկայացրեցիք եւ ցուցադրվեց, դրա իր մեջ կարող է շատ հանգիստ պարունակել հանցագործության հատկանիշներ, կատարված ձեր նախկին կնոջ կողմից, առանց չեմ ուզում ասել, նախկին կինն է թե ոչ, ամուսնալուծված եք թե ոչ, օրինակ։ Դարձված են դեռ։ Այսինքն դեռ ամուսնալուծված չեք, առավել եւս դուք կարող եք դիմել դատարան եւ ամուսնալուծության եւ երեխեքի ապրոստի հոգալու պահանջով եւ երեխեքին ձեր մոտ տեղափոխելու պահանջով եւ նրան ծնողական իրավունքներից տեղ զրկելու պահանջով, ինչպես նաեւ այնպիսի հանգամանքների հետ կապված, որ առանց ձեր համաձայնության, եթե իհարկե կատարվել է կեղծիք, դուրս է անվել։ Որովհետեւ պարոն Մուրադյան, ես կարող եմ մի բան էլ ասել, որ հիմնականում Ռուսաստանի Դաշնությունն են կարողանում անել, եվրոպական երկրներ, Միացյալ Նահանգներ կամ այլ մնացած երկրներ առանց երկու ծնողի համատեղ համաձայնությամ չեն թույլատրում երկրից դուրս անել։ Այի դրա մասին է։ Գնացել են ոստիկանություն, կանչել են, հետո գնացել եմ, ասել են ուր են երեխեքը, ասել եմ իմ կինը արը փախել է։ Գնացել է Ռուսաստան։ Ո՞վ է թույլ տվել, հիմի այդտենց իրավունք կա, թույլատրություն կա, որ ծնողներից մեկը Ռուսաստան դաշնակից։ Ես առաջին անգամ եմ նման բան լսում 5 տարիների ընթացքում, որ ինչ որ մի ծնող այն հնարավորություն է ունեցել առանց երկրորդի համաձայնության, քանի այդպիսի դեպքեր ենք մենք այստեղ ստեղծել։ Ռուսաստանի Դաշնությունում հնարավոր է, ես բազմաթիվ նման դատական գործեր եմ ունեցել, որ ծնողը միայնակ իր անչափահաս երեխաներին կարողացել է սահմանն անցկացնել, ոչ թե ինչ որ ապօրինի ճանապարհներով, այլ ուղղակի առանց որևէ խնդրի։ Եթե զաքսավորված են, ինձ թվում է կարող են, չէ՞, այսինքն նա։ Ուրեմն ես ի սկզբանե հաղորդման սկզբում ասեցի, որ օրենքով հստակ նորմատիվ կարգավորում այդ առումով չկա, այսինքն իմպերատիվ ձևով գրված չի, որ գիտեք ինչ կա, պետք է լինի երկու ծնողի համաձայնություն։ Դա ենթադրվում է, որ այդպես պետք է լինի, որովհետև երկու ծնողը պարտավոր են զբաղվել երեխաների դաստիարակությամբ եւ իրավունք ունեն նրանց տեսակցել։ Բայց երբ որ ծնողների միջև կա կոնֆլիկտ ու երեխաները այս դեպքում կոնֆլիկտի գլխավոր զենքն են, որ մեկը մյուսի դեմ օգտագործում։ Համապատասխան մարմինները դրա մասին տեղյակ չեն, չկա որևէ վարույթ, չկա որևէ հանցագործության վերաբերյալ հաղորդում, որպեսզի կարողանան սահմանում իրավասու մարմինները այդ հանգամանքը ստուգել։ Բայց իմ անձնական կարծիքով, ինչպես դա առնում են բազմաթիվ երկրներ, իսկապես նրանք որևէ մեր համանապա իրավունք չունի, եթե չկա երկու ծնողի համատեղ համաձայնություն, թույլ տան, որպեսզի նրանք երեխաներին դուրս անեն։ Դա է։ Ուր գնալ եւ ինչպես գնալ, ամենակարևորը, ճանապարհ դեպի սեփական զավակները։ Եկեք քննարկենք միասին փոքրիկ դադարից հետո։
Նամուսով կինը սկիզաբաց լուսամուտներից ներս։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Աղվան, ինչպես եք պատկերացնում այսօրվա ձեր ցանկությունների իրագործումը։ Նախ եւ առաջ դուք ապահարզան եք ուզում ձեր նամուսով կնոջից։ Ճիշտ է։ Երեխեքին եմ պահանջում։ Եվ երեխաներին եք պահանջում։ Ինչ է կարել այդ ուղությամբ մինչև օրս։ Գնացել եմ դատարան, որովհետեւ կանչեմ բերեմ, փող եմ պահանջել, փաստաբանները ասել եմ ինչքան $1,500 փող կդաս, մենք ամեն ինչը կպարզենք ու երեխեքին հետ կբերենք։ Լավ, ես քանի որ ինքս փաստաբան եմ հանդիսանում, կարող եմ մի բանով ձեզ աջակցել, առավել եւս ամուսնալուծության հետ կապված հայցադիումը կարող եք այս հաղորդումից հետո մոտիկանալ։ Ես ինքս առանց որևէ վճարի ամուսնալուծության վերաբերյալ հայցադիումը կկազմեմ եւ դուք ինքներդ կներկայացնեք դատարան։ Եվ իհարկե մեր համագործակից ընկերության կողմից, Գալիկյան իրավաբանական գրասենյակի կողմից կարող եմ խոստանալ, որ ամբողջ գործընթացը կարող ենք կազմակերպել մենք էլ համատեղ պայմանագրի արդյունքում, իհարկե բարեգործական հիմունքներով։ Ամենանի Վաղվան ջան, դուք պետք է քայլեք ձեր ոտքերի վրա։ Եվ պետք է հասկանաք, որ այսօր դուք ունեք իրոք հզոր խնդիր եւ այդ խնդիրը երեխաներին վերադարձնելն է։ Ամենայն դեպս ձեր անձի մեջ այնքան փոխելու բան ունեք, այն որ դուք մի փոքր անպաշտպան եք, գուցե դա ձեր մարդկային ոչ վատ իմաստով, բայց փաստացի իմաստով ձեր մարդկային տգիտության արդյունքն է։ Չգիտեմ, կհաջողվի արդյոք թե ոչ, բայց ես այստեղ տեսա մի կապը կտրած կին եւ մի մոլորված տղամարդ։ Այդ մոլորությունից պետք է դուրս գաք։ Այն մոլորությունը, որ դուք ասում եք գնացի գոմում քնեցի այսեն, այլևս երբեք պիտի չզիջեք։ Հիմա դուք ոչ թե ձեր համար, այլ երեխաների համար եք պայքարում։ Ձեր կապը կտրած կինը եւս մի քայլ եւ ձեր երեխաներին կդարձնի այնպիսին, ինչպիսին իր հայրն է եւ իր եղբայրն է։ Վտանգ եմ զգում, շատ մեծ վտանգ, որ երեխաների ապագան նույնպես կործանված է։ Իմալը խապի, իմալը կացի։ Դա ջան, ներողություն էլի։ Խնդրեմ, տատիկ ջան։ Ինքոր գնաց մեր տնից։ Եկավ մեզ խապես, թե ես կերտամ ծիրան հավաքելու։ Ես չգիտենք, թե ինքը խապեր մզիկ փախներ։ Երեխո ծեն տեսակ ծեզերոր։ Երեխոս կոշիկի կրնգով զարգեր երեխու կրխում, երկու իրեք տարեկան երեխի, երկավ էդ երեխը նուսես թե տարի ճանլը կլող սպատ, դացոր արնդեր, պիսոք էր լծի, մեկ էլ տղիլներ, էստեղ, ես թոքերի վրեն, երկու շիշ ինչոր շշով անասունի զագին, ես տեսակ թոքերի վրեն, ես տեսակ բալարեր հանջին։ Բայց դուք հասկանում եք, եթե սա ճշմարտություն է, լուրջ հանցագործության մասին հայտարարություն է։ Եվ ասեմ ավելին, հենց այդ դատական ճանապարհով պետք է փորձի, եթե իսկապես այդ փաստերը հաստատեն, որովհետև մայրիկի ասածը նաև համապատասխան մարմին է, որպես ցուսպուն կապացուցի միջոց եւ վերստեն եւ դա կողմնակի ապացուցներով հաստատվի, նրան ոչ միայն կզրկեն ծնողական իրավունքներից, այլ նրան կդատապարտեն ազատազրկման երեխաների նկատան նման բռնություն գործադրելու համար։ Մայրիկ ջան, դուք այդ րոպեին պիտի դրան արձագանքեիք, այդպես ինքս գաղապարկարին գլոխն ու ելսենք, իմ տղան էլ տուն չէ, խոպան էր գնացին։ Սա եւս մեկ անգամ նաեւ լրացուցիչ փաստում է, որ դուք գործ եք ունեցել մեղմ ասած ոչ այդքան խելամիտ մարդու հետ, մեղմ ասած։ Իհարկե ձեր աղվանը մի լուրջ թերություն է բաց թողել, չպետք է թողնեիք, որ 10 տարին լրանար, երբ որ նկատել եք, որ արդեն ինչ-որ բան է ինչի, իսկ դուք ունեցել եք նման ազդանշաններ, ոչ թե պիտի սպասեիք, որ ինքը փախչեր, ու նման իրավիճակ ստեղծվեր, այլ դուք իրեն ուղղակի դուրս շպրտեիք։ Ընդ որում, օրենքի ուժով ամեն ինչ փաստ, քանի որ եթե դուք այդ ամեն ինչը ձայնագրում եք, պետք է սկսեիք այն ժամանակ փաստեր ունենալով, ապա ամուսնալուծվելով եւ այսօր գուցեև խնդիրը այսքան չէր բարթան։ Ամեն դեպքում իհարկե այս մտնոլորտում դուժում են երեխաները։ Ես հուսով եմ, որ առաջիկայում օրենքի ուժով եւ ճակատագրի իհարկե հաջողությամբ ձեզ կհաջողվի վերականգնել այն ամենը, ինչ որ պետք է, եւ երեխաներին վերադարձնել ձեր կողքը, հաշվի առնելով այն ամիջ, ինչ որ մենք լսեցինք, նման կինը մայր կոչվելու իրավունք չունի։ Այո, Սոնա։ Ձեր հիմիկվա
Ձեր հիմիկվա վիճակը ձեր կոպիտ ասած մի քանի ոչ խելամիտ քայլերի արդյունք են, հա։ Նախ մինչև ամուսնությունը դուք մտել եք այդ ընտանիք, երևի թե շփումը ընտանիքի ներսում եղել է այսպիսին, բայց դուք ուշադրություն չեք դարձրել դրան, ձեր ամենամեծ սխալը երևի այդտեղ է եղել, հա։ Ուշադիր չեք եղել ձեր կնոջ որոշ գծերի վրա, ինչպեսի մայրն է կարող է լինել ձեր երեխաների համար, եթե ընտանիքում նման իրավիճակ է տիրում։ Այստեղ իրոք տուժում են ձեր երեխաները եւ ձեզ ուղակի հաջողություն եմ մաղթում ձեր ապագա քայլերի մեջ, խելամիտ քայլերի մեջ։ Երբեմն անկեղծ ասած 50 րոպե պատմությունը լսելուց հետո բարի ամենաուղիղ իմաստով գլուխս բռնած եմ ուզում ու շատ ավելի արագ, քան սովորաբար անում եմ, վազել ես տաղավարից։ Այսօր այդ դեպքերից մեկն էր։ Ձեզ առողջություն, խոստումները Սկալիկյան իրավաբանական գրասենյակի հետ կապված ուժի մեջ են, պարոն Դավթյանը ևս իր աջակցությունն առաջարկեց։ Ես հուսով եմ, որ մենք դեռ կհանդիպենք արդեն ամփոփիչ թողարկումների ժամանակ, պատմելու համար ամբողջ ճշմարտություն եւ դատական գործընթացի ընթացքի մասին։ Այսօր այսքանը, եթե դուք էլ հարցեր ունեք, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին 060 50 33 17։ Սա մեզ հետ ուղիղ կապի համարն է։ Կհանդիպենք ցտեսություն։